Մարտի 7-ին տեսակապի ձևաչափով քննարկում է տեղի ունեցել Հայաստանի ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանի և ԵԱՀԿ հակամարտությունների կանխարգելման կենտրոնի տնօրեն ԵԱՀԿ քարտուղարության ղեկավարի տեղակալ Տուլա Յրյոլայի միջև։ Քննարկմանը ներկային ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը և շտաբի պետ Արմեն Մկրտչյանը։ Տուլա Յրյոլան ողջունելով Վահե Ղազարյանին նախ շնորհավորել է ներքին գործերի նախարարության ձևավորման և նախարարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ մաղթելով արդյունավետ աշխատանք։ Նա բարձր է գնահատել Հայաստանի կառավարության որդեգրած բարեփոխումների ընթացքը։ Այդ համատեքստում ընդգծել է ներքին գործերի նախարարությունում ընթացող բարեփոխումները որպես Հայաստանում ընթացող բարեփոխումների առանցքային բաղադրիչ, հավաստիացնելով, որ ԵԱՀԿ-ն պատրաստ է շարունակելու և ընդլայնելու համագործակցությունը։ Հայաստանի ներքին գործերի նախարարը շնորհակալություն հայտնելով շնորհավորանքների և ջերմ բարեմաղթանքների համար իր հերթին բարձր է գնահատել ԵԱՀԿ-ի հետ ձևավորված վաղեմի և արդյունավետ համագործակցությունը, որը հատկապես վերջին տարիներին վերընթացումով է զարգացել։ Վահե Ղազարյանը ներկայացնելով նախարարությունում ընթացող բարեփոխումները շնորհակալություն է հայտնել միջազգային գործընկերներին և հատկապես ԵԱՀԿ-ին իրականացրած աշխատանքների ու բարձրորակ փորձագիտական աջակցության համար, ընդգծելով բարեփոխումների այն ուղղությունները, որոնց ԵԱՀԿ-ն ակտիվորեն ներգրավված է։ Ներքին գործերի նախարարը կարևորելով մինչ այժմ կատարված մեծածավալ աշխատանքը, հատուկ շնորհակալություն է հայտնել Հայաստանում ԵԱՀԿ ծրագրերի համակարգող Ռուզաննա Բաղդասարյանին։ Տուլա Յրյոլան պատրաստակամություն է հայտնել շարունակել գործուն աջակցությունը անհրաժեշտ ուղություններով, ընդգծելով, որ բարեփոխումների արդյունավետությունը տեսանելի է նաև հանրային հարցումներով, ինչը շատ կարևոր է։ Ցանկանում եմ անվերապահորեն հաստատել բարեփոխումները հաջողությամբ ավարտելու և ԵԱՀԿ-ի հետ համագործակցությունը շարունակելու մեր պատրաստակամությունը, ինչը հնարավորություն կտա ունենալ ժամանակակից մարտահրավերներին դիմակայող, մասնագիտացված ու տեխնիկապես հագեցած բարևարք և հարգանքի արժանի ոստիկանություն, ինչը կապահովի նաև նորաստեղծ ներքին գործերի նախարարության գործունեության պատշաճ իրականացումը, ամփոփել է Վահե Ղազարյանը։ Քննարկման անդրադարձ է կատարվել նաև բարեփոխումներին առնչվող և փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի, որոնց արդյունավետ լուծման համար ծավալվել է կառուցողական երկխոսություն։